Գլուխ 5-րդ. Շնչի փրկությունը. Խոնարհությունով ընդունեք ձեր մեջ սերմված խոսքը, որ կարող է ձեր հոգիները կամ անձերը ապրեցնել. Հակոբոս 1:21. Հոգին մարդու այն մասն է, որ վերստին ծնվում է, ստանալով հավիտենական կյանք, այսինքն Աստծո բնությունն ու կյանքը. Մարդու հոգին է, որ նոր արարած է դառնում Քրիստոս Հիսուսի մեջ։ Շունչը մեր ներքին էությունը չէ։ Շունչը չէ, որ վերստին ծնվում է։ Շնչի փրկությունն ընթացք է պահանջում։ Երբ հարամվանական քարոզիչ էի և դեռևս լցված չէի Սուրբ Հոգով, Հակոբոս 1:21-ն ինձ շփոթեցնում էր։ Որովհետև չգիտեի այն, ինչ հիմա գիտեմ։ Ես հոգին և շունչը չէի զանազանում այնպես, ինչպես Աստվածաշունչն է սովորեցնում։ Հոգին անվանում էի շունչ, իսկ շունչը հոգի։ Բայց եւ բավականաչափ իմաստություն չունեի, որպեսզի այդ խոսքը հանգիստ թողնեի, մինչև այնքան կհասունանայի, որ կհասկանայի, թե ինչ է դա նշանակում։ Հակոբոսի նամակն ուղված չէր մեղավորներին կամ աշխարհին։ Նա այդ նամակը գրել էր եկեղեցուն։ Մենք դա գիտենք, քանի որ Հակոբոս 5-ում նա գրում է. «Եթե ձեզնից մեկը հիվանդ է, թող եկեղեցու երեցներին կանչի»։ Խոսք 14. Այլ խոսքով, եթե եկեղեցու անդամներից մեկը հիվանդ է, թող կանչի եկեղեցու երեցներին։ Վերադառնանք Հակոբոս առաջին գլխին և կարդանք 18-րդ խոսքից։ Հակոբոս առաջին գլուխ, 18-21 խոսքեր։ Նա կամենալով ծնեց մեզ ճշմարտության խոսքով, որ մենք նրա արարածների երախայրի լինենք։ Ուստի իմ սիրելի եղբայրներ, թող ամեն մարդ շուտ լինի լսելու համար և ծանր խոսելու համար, և ծանր բարկանալու համար, որովհետև մարդու բարկությունն Աստծո արդարությունը չի գործում։ Սրա համար ամեն աղտեղություն և չարության առավելությունը դեն գցեք, և խոնարհությունով ընդունեք ձեր մեջ սերմված խոսքը, որ կարող է ձեր հոգիները կամ անձերը ապրեցնել։ Հակոբոսը խոսում է վերստին ծնված քրիստոնյաների հետ։ Նա գրում է, որ մենք ծնված կամ վերստին ծնված ենք ճշմարտության խոսքով, հոր կամքի համաձայն։ Նամակի հասցեատերերին նա անվանում է «իմ սիրելի եղբայրներ», այսինքն այդ մարդիկ Քրիստոսում էին։ Սակայն այս վերստին ծնված, հոգով լցված մարդկանց նա խրախուսում է խոնարհությունով ընդունել իրենց մեջ սերմված խոսքը, որ կարող է ձեր անձերն ապրեցնել։ Ակնհայտ է, որ նրանց անձերը կամ շնչերը փրկված չէին։ Մարդու հոգին, ներսի մարդը կամ իրական մարդը, վերստին ծնվում և հավիտենական կյանք է ստանում։ Սակայն մարդու միտքը և զգացմունքները, որոնցից բաղկացած է նրա շունչը, դեռևս պետք է փոփոխվեն։ Դրանք վերստին ծնված չեն և պետք է նորոգվեն։ Պողոսն անդրադառնում է մտքի նորոգմանը, գրելով Հռոմում գտնվող սրբերին։ Ռոմեացիների 12:2-ում գրված է. «Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին և կատարյալը»։ Սաղմոս 2 Դավիթը խոսում էր շնչի նորոգման մասին։ Սաղմոս 23:3-ում գրված է. «Իմ անձին հանգիստ է տալիս»։ Եբրայերեն այն բառը, որ հին կտակարանում թարգմանվել է «հանգիստ տալ», և հունարեն այն բառը, որ նոր կտակարանում թարգմանվել է «նորոգել», մոտավորապես միևնույն իմաստն ունեն։ Անձը կամ շունչը, այսինքն միտքը, պետք է նորոգվի կամ վերականգնվի։ Մայրս ինձ մի աթոռ տվեց, որը ժառանգել էր իր մորից։ Գիտեմ, որ դա բավականին հին էր։ Հիշում եմ, թե ինչպես էր տատիկս այդ աթոռը տարել նորոգելու։ Նստատեղը փոխել էին և կրկին լաքապատել, աթոռը նույնն էր, բայց նորոգված և վերականգնված էր։ Աստծո խոսքում գրված չէ, որ Աստված նորոգում է մեր հոգին։ Մեր հոգին նոր ստեղծված է Քրիստոս Հիսուսում։ Մեր շունչը, սակայն, պետք է նորոգվի կամ վերականգնվի։ Ինչպես? Հետևյալ խոսքերը շնչին են վերաբերում։ «Խոնարհությունով ընդունեք ձեր մեջ սերմված խոսքը, որ կարող է ձեր հոգիները կամ շունչը ապրեցնել»։
Մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին և կատարյալը։ Իմ անձին հանգիստ է տալիս։ Հակոբոսի 1:21, Հռոմեացիների 12:2, Սաղմոս 23:3. Մարդու շունչը փրկվում կամ վերականգնվում է, երբ նրա միտքը նորոգվում է Աստծո խոսքով. Աստծո խոսքն է, որ փրկում է մեր շունչը և նորոգում մեր միտքը, այն վերականգնում է մեր շունչը։ Երբ մեր միտքը նորոգվում է Աստծո խոսքով, սկսում ենք մտածել Աստծո խոսքի համաձայն։ Մենք ճանաչում և զանազանում ենք Աստծո թույլատրելի և կատարյալ կամքը, որովհետև Աստծո խոսքը հենց Աստծո կամքն է։ Փրկելով մեր շունչը, այլևս այդքան շատ հարցեր չենք ունենում Աստծո կամքի մասին։ Ժամանակակից եկեղեցում ամենամեծ կարիքը մարդկանց մտքերն Աստծո խոսքով նորոգելն է։